Նախագահ Սարգսյանի աշխատասենյակում Արմավիրի մարզպետն է Աշոտ Ղարամանյանը նախագահին նստավայրում ամփոփում է կատարված աշխատանքները, ձեռքբերումները քննարկում մարզի խնդիրները։ Նախագահը նկատում է Արմավիրի մարզը հանրապետության գյուղատնտեսության ամենակարևոր շտեմարաններից մեկն է։ Մարզն էլ առանձնահատուկ է մի քանի բնակավարներում։ Այստեղ գյուղատնտեսական համախառն արտադրանքը 3 անգամ երազանցում է արտադրական համախառն արտադրանքին, չնայած այն բանին, որ մարզում է գտնվում մեր արդյունաբերական հսկաներից մեկը, հայկական ատոմակայանը, և մենք իհարկե պետք է սրանից եզրակացություն ունենանք։ Նախագահը շեշտում է, չնայած ոռոգելի և բերի հողերին ու ոլորտի բարձր ցուցանիշներին, այստեղ շատ բան կախված է եղանակից։ Գարնանային վաղ ցրտահարությունների, կարկուտի և անձրևների առատությունը ստիպում է անցնել պաշտպանված և ինտենսիվ գյուղատնտեսության։ Մենք պետք է խրախուսենք գյուղատնտեսական տնտեսություններին, խոշոր ֆերմերներին, որպեսզի նրանք սկսեն օգտագործել ցանցը, ինչպես ամբողջ աշխարհում է, որ ամենահուսալի միջոցն է բերքի պաշտպանության, կարկուտներից, թռչուններից և այլն։ Երկրորդ, անշուշտ մենք պետք է ընտրենք կաթիլային ողոտման ճանապարհը, որովհետև անկախ նրանից, որ վերջին տարիների ընթացքում մենք շատ միջոցներ ենք ուղղել ողոտման հավանակարգի կատարելագործմանը, նոր աղբյուրների հայտնաբերմանը, այնուհանդերձ, եթե մենք ամբողջովին օգտագործենք մեր գյուղատնտեսական նշանակության հողերը, մենք մշտապես ունենալու ենք ջրի պակաս, և ընդհանրապես ափսոս է այդքան ջուրը հենց այնպես վատնել։ Եվ այստեղ անշուշտ մենք պետք է մեր ջանքերը համադրենք, մենք պետք է տեսնենք, թե ինչ խթանող միջոցներ կարող ենք ձեռնարկել, որպեսզի մարդիկ ունենան մեծ ցանկություն և շահագրգռվածություն այս ճանապարհով գնալու։ Նախագահը ընդգծում է, այս տարի բերքը համեմատաբար առատ էր, բայց բարդություններ եղան, որոնք գյուղնախարարության կառավարության ջանքերով արագ լուծվեցին։ Այնուհանդերձ մենք պետք է մտածենք, թե ինչպես ենք այս խնդիրները լուծելու հաջորդ տարի։ Գիտեք, որ այդ բարդությունների հիմնական մասը պայմանավորված էր մեր արտադրանքի սպառման շուկաներում եղած բարդությունների հետ։ Եվ այստեղ էլ կարծում եմ, որ պետք է փնտրենք ժամանակակից և օպտիմալ լուծումներ։ Այս տարիների ընթացքում բավականին լուրջ ֆինանսական ներդրումներ է եղել մարզի ազգաբնակությանը, ովքեր զբաղում են գյուղատեսական մթերքների աճեցմամբ, ուրեմն ողորմման համակարգերի բարելավման, շուրջ 65 միլիոն դոլարի սահմաններում վերջին 7-8 տարիների ընթացքում մարզում է այդքան ներդրումներ եղել ողորմման համակարգերը ավելացնելու։ Նախագահի քննարկման օրակարգում է նաև մարզում նոր աշխատատեղերի ստեղծումը։ Այս առումով մարզը մեծ հնարավորություններ ունի վերամշակող արդյունաբերությունը զարգացնելու համար։ Կառավարությունն արդեն մշակել է ծրագրեր, որոնց իրագործումը թույլ կտա աշխատանքով ապահովել նաև գյուղական համայնքների բնակիչներին։ Պետք է ընտրել առաջնակարգ գյուղատնտեսության ճանապարհը, հիմնել ավելի արդյունավետ այգիներ։ Որպեսզի և գյուղատնտեսության, և արդյունաբերության առաջերտին վերամշակող արդյունաբերության խնդիրները մենք կարողանանք հաջողությամբ լուծել, մեզ անհրաժեշտ է լավ կրթական համակարգ և լավ ծառայություն մատուցող առողջապահական համակարգ, առանց սրա անհնար է։ Առավել ևս, որ Փառք Աստծո, Արմավիրում աշակերտների թվականակը պարբերաբար ավելանում է, և սա իհարկե մի կողմից ուրախալի է, բայց մյուս կողմից էլ պարտավորեցնում է։ Մենք տարբեր ծրագրեր ենք իրականացնում, և այդ ծրագրերի նպատակն է ստեղծել կուր համակարգ և լավ պայմաններ։ Արմավիրի մարզպետը նախագահին հանգամանորեն ներկայացրել է իր մարզի գլխավոր խնդիրներն ու կատարված աշխատանքները, ստանալով աշխատանքային նոր օրակարգ։ Հանրապետության նախագահը համապատասխան հանձնարարականներ տվեց շինարարության, բնակաշինության, սպորտի, կրթության, ինչպես նաև գյուղատեսության և մնացած այլ բնակավարներում։ Այդ ծրագրերը իրականացնելու ընթացքում Արմավիրի մարզի ազգաբնակությունը կզգա, թե ինչ նորություններ և ինչ առավելություններ կունենա հետագա տարիներին։ Նախագահն ընդգծեց, Արմավիրի մարզում է մեր հոգևոր մշակութային կենտրոնը, Էջմիածինը, որը կարող է պահանջված վայր դառնալ տուրիստական քարտեզում։ Նախագահի հանձնարարականով այդ ուղղությամբ աշխատանքները պետք է կրկնապատկել։ Հայկու Հիասատրյան, ժամը լրատվական։